Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր նրան տապանի տաղավարում հյուրընկալել եմ Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայ Նորիկյանին։ Բարև ձեզ, պարոն Նորիկյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ես եմ շնորհակալ հրավերին։ Պարոն Նորիկյան, խոսելու ենք, թե ինչ է տեղի ունենում հիմա իրականում մեր սահմաններից ներս և սահմաններից դուրս։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով Պրահայում է, Արարատ Միրզոյանը Վաշինգտոնում, ազգային ժողովի նախագահը Թուրքիա Անկարայում, Ալիևը նախագահը, եթե չեմ սխալվում, Մեծ Բրիտանիայում, նախագահը Մեծ Բրիտանիայում, Ալիևը մեր օկուպացված տարածքներում է, Լենցովը գնացել է Բաքու, Հայաստանի մայրաքաղաք Երևանում էլ ստորագրահավաք են կազմակերպում հանուն Արցախի, դա անդիմության կազմակերպածն է։ Ինչ է լինելու այս ամենը, բոլորը կարծես թե փորձում են գտնել խաղության բանալին, բայց ամեն մեկը յուրովի իր պետական շահերից ելնելով, որտեղ է մեր խաղության բանալու բանաձևը։ Շնորհակալություն Տիկին Մարի հերթական հրավերի համար։ Իսկապես բարդ հարց եք բարձրացնում, բայց պետք է անկեղծ լինենք և ընդգծենք, որ վերջին օրերին իսկապես մեր ժողովրդի ուշադրությունը սևեռված էր Վաշինգտոնում, արտաքին գործերի նախարարների տևական մի քանի օր ընթացող բանակցությունների վրա, ակնկալելով, որ այդ ժամանակահատվածում Բեկում կարձանագրվի բանակցային գործընթացում և կուրվագծվեն խաղաղության և միջպետական հարաբերությունների կարգավորման համաձայնագրի դետալները, սակայն երեք տարածված հայտարարությունը գալիս է վկայելու, որ կողմերը մի շարք առանցքային հարցերի շուրջ ունեն տարամետ կարծիքներ, դա Հայաստանի արտաքին գործերի նախարարության կողմից հրապարակված հայտարարությունն է բառացիորեն, ինչը նշանակում է, որ այս բանակցությունները այդքան էլ հաջողված չի կարելի համարել, մեծ հաշվով կողմերը մնացել են իրենց դիրքերում և ըստ էության մենք խաղաղության հաստելու գործընթացում դերևս լուրջ բարերներ ունենք հաղթահարելու, ակնհայտ է, որ Ադրբեջանի առավելապաշտական և ամեն ինչ ինձ Հայաստանի ոչինչ բանաձևը չի կոտրվում և Ադրբեջանը փորձում է օգտվել թվացալ հաջողությունից և հաստել առավելագույնին։ Մենք պետք է կարողանանք դիմակայել այս հարցակմանը և էթնիկ զտման քաղաքականության Ադրբեջանի կողմից նաև Արցախի տարածքում և փորձենք կառավարել այդ շտամությունը, փորձելով մեր ազգային ներուժի համախմբման միջոցով հաստել գոնե այս խախտված բալանսի հնարավորինս վերականգնմանը, որովհետև տեսեք, հիմա Ադրբեջանը բառացիորեն խոսում է ուժի իրավունքի դիրքերից, ոչ մի միջազգային իրավունքի նորմ ինքը չի պաշտպանում, ավելին թքած ունի այդ նորմերի վրա, ժամանակ առ ժամանակ նա ռազմական սադրանքների միջոցով Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների նկատմամբ ոտնձգությունները իրականացնում, որոնց արդյունքում Հայաստանի կրում է մարդկային և տարածքային կորուստներ, վերջերս Լաչինի միջանցքում, որի նկատմամբ որևէ վերահսկողություն չուներ, տեղադրվել է ապօրինի մաքսակետ կարելի ասել կամ անցակետ կարելի ասել, որը շատ վտանգավոր է, ասեմ ձեզ, շատ վտանգավոր, մի հանգամանքի մասին եմ ուզում խոսել այս առումով այդ անցակետի։ Միջանցակետին անցնելը, պարոն Նորիկյան, ասում եք, որ այս քառորդյա բանակցությունները, որը ընթացան, դրանք հաջողված չեն ըստ ձեզ։ Դիվանագիտության մեջ մի լեզու կասպա, եթե ամեն ինչ համաձայնեցված չէ, ուրեմն ոչինչ համաձայնեցված չէ։ Սա նոր ձևաչափ է, սա բանակցությունների նոր ձևաչափ է, թե ինչ-որ ձևաչափ են փնտրում փորձելով մեզ անընդհատ բերել երկխոսության։ Ամերիկյան դիվանագիտության մեջ սա ծանոթ ձևաչափ է, ես շատ լավ հիշում եմ և վերջին օրերին շատ լավ առիթ էր ծանոթանալու նաև արաբ-իսրայելական հարաբերությունների կարգավորման բարդ ու երկարատև ճանապարհի այդ գործընթացը։ 1978 թվականին էլ Քեմփ Դեյվիդում իրականացվել են երկարատև բանակցություններ, որոնց արդյունքում Եգիպտոսի և Իսրայելի միջև հաստատվել են հարաբերությունների կարգավորման, թե դրանից հետո Եգիպտոսի նախագահ իր կյանքի գնով հատուցեց այդ պայմանագիրը, բայց այդ պայմանագիրի կնքումը, բայց դրանից հետո որոշակյորեն Իսրայելի և Եգիպտոսի միջև հարաբերություններ կարգավորվեցին։ Իհարկե Վաշինգտոնը փորձում է գործադրել իր հնարավոր առավելությունները և մեր համար է անում, թե Ռուսաստանի խաղից հանելու։
Գիտեք, առաջին հերթին Ամերիկան իր համար է անում, եկեք միամիտ չլինենք եւ ընդգծենք, որ Ամերիկայի հետաքրքրությունը եւ շահագրգռվածությունը տարածաշրջանում ոչ միայն իր հեգեմոն դերի ընդգծումն է եւ տարածաշրջանից Ռուսաստանի ազդեցության թուլացումն ընդհանրապես Ռուսաստանին տարածքից վթարելը, այլ առաջին հերթին Ամերիկայի միացյալ նահանգները հետապնդում է իր աշխարհակահական շահերը, հիմա այս շահերի իրագործման կամ սպասարկման համատեքստում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը որման հարցում ինքը առավելությունում կտա, փորձելու են պահպանել գոնե առերևու չեզոք միջնորդի կարգավիճակ, բայց ակնհայտ է, որ Ամերիկան հետապնդում է առաջին հերթին սեփական ռազմավարական շահերը։ Իհարկե, Ամերիկայի նպատակը տարածաշրջանից Ռուսաստանին հանելն է, հեռացնելն է, թուլացնելն է կամ գոնե զրկել մոդերատորի կարգավիճակից։ Մենք մի իրավիճակի մեջ ենք հայտվել, Տիկին Մարի, շատ կարևոր հարց եք բարձրացնում, երբ մի քանի անգամ առիթ ունեցել եմ ես խոսել այս հարցին, որ արևմուտք Ռուսաստան գլոբալ հակադրության պայմաններում արդյոք հնարավոր հաստել մեր տարածաշրջանում տևական խաղաղության եւ մասնարարապես Հայաստանը։ Իրենք են նշում, որ հայտնելու ենք տևական կայուն խաղաղության։ Մի քիչ վերապահումներ ունեմ, որովհետեւ նախորդող 20 տարիների ընթացքում, երբ որ ԵԱԿ-ի Մինսկի խմբի ձևաչափով Ամերիկան եւ Ռուսաստանը եւ Եվրոպական միությունը, Եվրոպան ընդ որում Ֆրանսիայի մակարդակով նույն զամբյուղի մեջ էին եւ տարածաշրջանում ըստ էության ներկայացնում էին նույն փաթեթը, նույն կարգավորման նույն ծրագիրը, հիմա նրանք ճշտամական հարաբերությունների մեջ եւ անսալ, որ այս գլոբալ հակադրության պայմաններում Ռուսաստանը առանձին կամ արևմուտք առանձին հնարավոր է հաստել ռեգիոնում գլոբալ խաղաղության, մի փոքր անհավանական է։ Հիմա մենք մի գործընթացի մեջ ենք, տեսեք, 4 օր Միրզոյանը Վաշինգտոնում լսում է Բլինքենին, հիմա հրավիրվել են Մոսկվա, հաջորդ ռաունդը տեղի կունենա Մոսկվայում այս ամսվա ընթացքում։ Մենք հիմա չգիտենք այս գործընթացները մեկը մյուսի տրամաբանական շարունակությունը, թե հակառակը, սրանք մեկը մյուսին հակասող, հակադրվող եւ էապես տարբերվող գործընթացներ են։ Դատելով Կրեմլյան արձագանքներից, Պեսկովի եւ արտաքին գործերի նախարարության խոստակ Զախարովայի արձագանքներից ակնհայտ է, որ Վաշինգտոնում ընթացող գործընթացները իրենց սրտով չի, այստեղ քաղաքական խանդ, այստեղ ակնհայտ է, որ Մոսկվան Վաշինգտոնյան ձևաչափով ընթացող գործընթացները դիտարկում է տարածաշրջանից իրեն հեռացնելու ուրեմն միտում, եւ ակնհայտ է, որ ես չեմ բացառում, որ Ռուսաստանը այդպիսի գործընթացի պարագայում փորձելու է խանգարել, թույլ չտալ, որ Վաշինգտոնի հովանու ներկո Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորում տեղի ունենա, առավելևս ընդգծելով այն հանգամանքը, որ Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման հիմքում իրենք տեսնում են բացառապես 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւ այդ պայմանավորվածությունը, երրակոմ պայմանավորվածությունները։ Պաստորեն այնպես է ստացվում, որ մեր հակառակ կողմը միշտ բաց է խոսում, առանց փակագծերի, բայց մենք ինչ-որտեղ սպասումներ ունենք, որտեղ մեզ հետ անկեղծ չեն։ Հիմա այս Վաշինգտոնյան հանդիպումից հետո մենք ինչ ակնկալիքներ ունենք եւ հիմա ինչ են մեզ ասելու, որի մասին մենք կամ ուզում ենք լսել, կամ ընդհակառակը չենք ուզում, կամ մեզ հրամցնելու են այն, ինչը որ ձեռնտու է, բայց լինելու են ենթատեքստեր։ Տիկին Մարի, քանի որ մենք պարտվող կողմ ենք եւ այսօր ռազմաքաղաքական բալանսը խախտվել է տարածաշրջանում, ակնհայտ է, որ Հայաստանը ցանկանում է հնարավորինս արագ խաղաղություն հաստատել նվազագույն կորուստներով, բայց մենք պետք է հասկանանք, որ այս խախտված հավասարակշռության պայմաններում հնարավոր չի լինելու Հայաստանի ստորացման եւ հայ ժողովրդի արժանապատվության նվաստացման հաշվին հաստել տևական խաղաղություն։ Եթե Ադրբեջանի թվում ունենք, տեսեք Ալիևի վարած քաղաքականությունը, ինքը ուզում է մինչև վերջ ստորացնի Հայաստանը, ասում է Նիկոլ Փաշինյանը պետք է բառացի հայտարարի, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, անբաժանելի մաս է հանդիսանում։ Սա նշանակում է հետևյալը, որ նրա նպատակը մեզ հետ խաղաղություն հաստատելը չէ, նրա նպատակը Հայաստանին իր քաղաքական ընտրանիով լավ, վաճ, սխալ, դա բոլորովին այլ հարց է, միանգամից եւ ամբողջապես ստորացնել, նվաստացնել, այսինքն կոտրել մեր ժողովրդի արժանապատվության ողնաշարը։
Հասկանալով հանդերս, գիտեք ինչ, Ալիևի այս ռազմատենջ եւ միլիտարիստական վարկագծով հանդերս, իրենք շատ լավ հասկանում են, որ Արցախը պատմական հայկական տարածք է, որ հազարավոր տարիներ հայեր են ապրում, եւ հիմա մեր խնդիրն էլ պետք է լինի դա, Տիկին Մարի, մեր խնդիրը պետք է այսօր ոչ թե առաջնահերթություն եւ առաջին պլան բերենք Արցախի կարգավիճակի խնդիրը, հասկանալով հանդերս աշխարհական գլոբալ հակադրությունները, որ այս իրավիճակում Արցախի կարգավիճակի խնդիրը հնարավոր չի հարթ է լինելու կամ գրեթե անհնարին է լինելու որոշել, մեր խնդիրը այնտեղ ամենիչ անել, որ Արցախը չհայաթափվի, ճիշտ հակառակը, Արցախում ստեղծվեն նորմալ մարդկային պայմաններ, որպեսզի Արցախահայությունը մնա իր տան մեջ, իր տանից դուրս չգա, ավելին պետք է հնարավոր ամեն ինչ անել Արցախահայության վերադարձ ապահովելու, հակառակ պարագայում մենք կիրականացնենք Ալևի երազանքը Արցախը հայաթափելով, այսինքն իրենց նպատակը Ադրբեջանի եւ Ադրբեջանի վարվող քաղաքականության հիմնական նպատակն էլ հենց դա է, հայաթափել Արցախը, իսկ եթե չկա մարդ, չկա խնդիր, չկա պրոբլեմ, Արցախը եթե հայաթափվեց, Արցախում եթե մարդ չմնաց, մենք որևէ ակնկալիք նույնիսկ նվազ չենք ունենալու հետագայում Արցախի վերադարձման, հետեւաբար նույնիսկ այս բարդագույն պայմաններում, երբ իսկապես կանգնած ենք լինել չլինելու գոյութենական խնդրի առաջ, պետք է ամեն ինչ անել գոնե Արցախահայության այդ իրավունքը իր պատմական հայրենիքում ապրելու ապահովել, սա պետք է լինի Հայաստանի դիվանագիտության առաջիկա տարիների հիմնական խնդիրը, որը պետք է լուծվի։ Տեսեք, Չեխիայում փաստորեն վարչապետ Նիկոլ Փաշինյանը ևս այդ մամուլը ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ Ադրբեջանը ամեն ինչ անում է էթնիկ զտման համար, այսինքն այդ մասին բարձրաձայն խոսվեց, եւ ըստ նրա պետք է միջազգային հանրությունը անպայման դրան արձագանքի, քանի որ մեր գնահատմամբ այո, այդ էթնիկ զտումը լինելու, եւ գործողությունները դրա մասին վկայում են, գազի հոսանքի այդ անջատումները բավականին շատ անդ մեջ, Լաչինի միջանցքի շրջափակումը, միջազգային հանրությունը կարծես թե համաձայնվում է այդ հայտարարությունների ժամանակ, բայց գործում քայլեր դեռ ոչ չկա, որովհետեւ մենք չենք ուզում համակերպել այն մտքեր, որ Ադրբեջանի աշխարհակաղակական կշիռը շատ դեպքերում շատ ավելի կարևոր է նույն արևմուտքի համար, նույն Ռուսաստանի համար, քան Հայաստանը, հետաբար իրենք նաև տնտեսական շահեր հետապնդելով երբեմն աչք են փակում Ադրբեջանի մեղմ ասած անօրինական գործունեության դեմ, այս առումով մենք պետք է իրապես գնանք այդ ճանապարհով, իհարկե մեզ պետք է միջազգային հանրության ուշադրությունը մշտապես սևեռենք Ադրբեջանի վայրակ եւ իսկապես միջազգային իրավունքի տեսանկյունից հանցագուր քաղաքականության դեմ, բայց չմոռանալով հանդերձ, որ Ադրբեջանի զսպելու միակ եւ ամենաառանցքային հանգամանքը մեր պաշտպանողականության համակարգի վերականգնումը, մեր մարդունակության զինվաճույճերի ապահովումն է, եւ ճիշտ ու անհրաժեշտ պահին համարժեք եւ ընդհուպ մինչեւ ոչ համարժեք հարված հասցնելն է, որովհետեւ Տիկին Մարի, գիտեք ինչ, այդ էսկալացիա թույլ չտալու տրամաբանությունը ավելի է լեկտիացնում, ավելի է սանդարձակ դարձնում Ադրբեջանին, մենք որ պահին իհարկե քթին նրան պետք է ամեն ինչ հարվածենք, այո, հնարավորությունների խնդիր կա, դրա համար մեր, ես միշտ ասում եմ, մեր ռեսուրսների ճիշտ կենտրոնացումը անհրաժեշտ, մեր ժողովրդի, հայ ժողովրդի ներուժի համախմբումը անհրաժեշտ, ես միշտ խոսում եմ այս մտքից, որովհետև եթե մենք իսկապես ուզում ենք պահպանել այս Հայաստանի Հանրապետությունը, ժողովուրդ, ուրեմն մենք պետք է կարողանանք մեր ռեսուրսները իմի բերել, կենտրոնացնել եւ ճիշտ պաշտպանական համակարգ ձևավորել, 2020 թվականից հետո, այո, Հայաստանի պաշտպանական համակարգը ամբողջությամբ խաթարվել է, խախտվել է մեր պաշտպանողականության ընկալումը, 30 տարի մենք բոլորովին այլ մտածողություն ենք ունեցել, որտեղ պաշտպանական համակարգը մենակ դիրքերը չեն, դրանք ընդհանուր առմամբ ժողովրդի զարգացման դինամիկան է, պաշտպանության նկատմամբ, տարածքային ամբողջականության նկատմամբ, թիկունքի պատրաստվածությունը, մեր հասարակության տարբեր շերտերի պատրաստվածությունը, պայստազորային բանակի պատրաստվածությունը, գործող բանակի պատրաստվածությունը, եւ ընդհանրապես մենք քիչ պատկերացում ունենք խաղաղության նկատմամբ, խաղաղությունը դա նա չի, երբ որ քեզ կրակում են, դու ձայն չես հանում, քեզ նվաստացնում են, դա ձայն չես հանում, դա խաղաղություն չի, դա ստորացում է, խաղաղությունը նա է, դա ուժերի հաշվեքշիռ է խաղաղությունը, հավաստիացնում եմ ձեզ, Ադրբեջանը ձայնը կկտրի, կսսկվի, կմնա իր տեղը, եթե մենք նրան համարժեք ուժ ցուցաբերենք,
Մնացած բոլոր պարագաներում, տեսեք, Ալիևին թվում է, որ ինքը ավարտել է Արցախի խնդիրը, հիմա անցել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներին։ Հասկանում եք, եւ Հայաստանը ժամանակ է ձգում, եկ ինչքան ժամանակ ձգի, անելիք չունի։ Հա, այստեղ մի այո, այստեղ մի փոքր խնդիր կա, ինտրիգա, ես ուզում եմ բացել, որ ինձ թվում է, որ իրեն իր գլխի տակ են փափուկ բարձ դրել որոշ աշխարհակահական կենտրոններ, որ միևնույն է, դուք հաղթել եք, դուք հաջողել եք, հետևաբար պետք է ուժի իրավունք ցուցադրել հնարավորինս ամեն ինչ կորզել Հայաստանից։ Հիմա մեզ դիմադրություն է անհրաժեշտ, մեզ պետք է կարողանալ այս ծայրագույն ծանր իրավիճակը կառավարելի պահել ու աստիճանաբար վերականգնել խարխլված պաշտպանական համակարգը։ Նույն Ադրբեջանի օրինակը 94 թվականից հետո, ես ես հավաստիացնում ուզում եք մի քիչ անգամ խոսենք, 94 թվականից հետո Ադրբեջանը երրակի քառակի անգամ էլ ջարդված, քան հիմա մենք 2020 թվականի պատերազմից հետո։ Նա իսկապես ոչնչացված էր, եւ բարոյապես, եւ տարածքային առումով, եւ կորուստների առումով, եւ հոգեբանական առումով, այնտեղ ձևավորվում մեծանում էր, ձևավորվում էր պարտված ժողովուրդ, հասարակություն, քաղաքական ներքի խժդժությունները, ռազմական հեղաշրջումները, եւ վերջիվերջո այդ ժողովրդի, Ադրբեջանի հասարակության այսօրվա մարդու իրավունքների համատեքստում, ժողովրդավարական արժեքների համատեքստում ակնհայտ է, որ իրենք միշտ հետ են մնացել եւ հետ են մեզանից, բայց հիմա մենք պետք է կարողանանք հենց թեկուս եւ իրենց օրինակ աշխերտից առաջ հասկանալ, որ մեզ շտապ վերականգնում է անհրաժեշտ։ Շատ լավ, պարտվել ենք, հիմա պետք է համակերպենք այդ մտքի հետ։ Մեզ պետք չի համակերպել այդ մտքի հետ, մեզ պետք է վերականգնում, մեզ պետք է մեր ռեսուրսների վերականգնում, եթե ուզում ենք տարածաշրջանում տևական խաղաղություն լինի, եւ եթե ուզում ենք, որ Հայաստանի ինքնիշխան տարածքները չդառնան Ադրբեջանի ախորժակի օբյեկտ, մենք պետք է կարողանանք արժանի դիմադրություն ցույց տանք, վերականգնեցինք այդ համակարգը, ես դες հավաստիացնում կլինի տևական խաղաղություն, չվերականգնեցինք խախտված մնացած ռազմաքաղաքական հավասարակշռությունը, ես դες հավաստիացնում Ադրբեջանը չի բավարարվելու Սյունիքի մարզով, Գեղարքունիքի մարզով, նրանք ամբողջ Հայաստանն են համարում արևմտյան Ադրբեջան, հիմա այդ ողնաշարը, այդ մտայնությունը պետք է ոչնչացնել այնտեղ ու վերջ։ Պարոնիկյան, տեսեք, Արցախում էլ է շարժում սկսվել, կարծես թե երիտասարդները կազմակերպել են այդ ոչ էթնիկ զտմանը Արցախի հետ կապված եւ որոշել են այդ ձևով սկսել իրենց պայքարը։ Մի քանի ամիս է լինում է, ճիշտ է, այնտեղ ցույցեր են եղել, կազմակերպել են որոշակի միջոցառումներ, բայց այսպես բովանդակալից, որ սկսեն աշխատել, այդ նման իրողություն չի եղել։ Ինչի մասին է սա խոսում։ Տեսեք, դուք ասում եք Ադրբեջանի գլխի տակ փափուկ բարձ էին դրել, գուցե արցախցիներին էլ էին ինչ որ բան ու կարողացել համոզել, որ նրանք դեկտեմբերի 12-ից առ այսօր արդեն բավականին երկար ժամանակ է։ Դժբախտաբար, այո, ես ողջունում եմ արցախցիների այսօրվա այդ գործընթացը, եթե իսկապես այդ ակցիաներն մեկնարկե, որտեվ Արցախում ինչ արեցին, Քոչարյանը, Սերժեն 20 տարի ինչ արեցին, իրանք ասեցին դուք այդտեղ հանգիստ ապրեք, դուք ոչ մի բան մի որոշեք, ձեր փոխարեն մենք Երևանում կորոշեն, դուք այդտեղ ձայն իրավունք չունեք, դուք ընդհանրապես ապրեք ձեր համար, մենք Երևանում ինչ որոշենք այդպես էլ կանենք, մենք ենք ձեր ճակատագիրը որոշողը։ Այն դեպքում, երբ որ Արցախը, եթե բռնել էր ինքնորոշման ուղին, եթե Արցախը բռնել էր անկախացման ճանապարհը, ինչը շատ ողջունելի է, բոլորս շատ լավ հասկանում ենք, չէ, մայր Հայաստանին միանալու աշխարհակահական այդ բարդությունները կամ նյուանսները, բոլորս շատ լավ հասկանում ենք, չէ, որ մենք իրականում իրական հողի վրա մենք միշտ միասին ենք եղել, բայց պետականաշինության գործընթացում, եթե որ կար միջազգային իրավունքի տեսանկյունից ինքնորոշման ճանապարհը կամ ինքնորոշման ուղին ավելի նպաստավոր էր, բնականաբար արցախցիները պետք է անմիջական մասնակցություն ունենային եւ ունենան սեփական ճակատագրի կերպան գործում։ Այո, այսօր Արցախի քաղաքական էլիտան պետք է պատասխանատվություն վերցնի եւ ինքը ուղիղ դիալոգի մեջ մտնի Ադրբեջանի հետ, փորձի իր խնդիրները իր չափով, իր հնարավորությունների սահմաններում լուծի, փորձի պահանջները ներկայացնել ռուսական խաղապահ առաքելության եւ ընդհանրապես ռուսական քաղաքական իշխանության առջեւ, փորձի ինքը միջազգային տարբեր ինքնուրույն կապերի ձևավորման միջոցով ստեղծի իր շուրջ միջավայր, իր շուրջ աղմուկ ստեղծի, որ ինքը այստեղ
խնամված երեխա չի կամ խնամվող հոգատարության ներքո չի գտնվում Հայաստանի եւ ինքը կարողանա իսկապես գործող դառնալ տարածաշրջանում ես միայն կողջունեմ միայն դա եղավ անցակետի տեղադրումից հետո սա ազդակեր թե ինչ որտեղ արդեն ժամանակահասունացել էր անկախ նրանից անցակետը կտեղադրվեր թե ոչ չէ տեսեք խնդիրը հետեւյալն է երբ որ անցակետ տեղադրված չէր կամ բլոկադա չէր ենթարկում արցախցիների մոտ այո բարդությունները տեսանելի են բայց դա արդեն կենսական խնդրիների առաջացումը ավելի վտանգավոր է ինչը այսինքն իրենք կանգնացան ընտրության առաջ կամ պետք է այդ տարածքը լքեն կամ պայքարեն ուրիշ գոյություն չունի ուրիշ երրորդ ճանապարհ գոյություն չունի հետեւաբար շատ ողջունելի է որ իրենք ընտրել են պայքարի ճանապարհը իրենք պետք է կարողանան այո այդ աղմուկը բարձրացնել այդ պաշտպանական համակարգը ձևավորեն իմունիտետը ձևավորեն որ սա իրենց տունն է եւ իրենք իրենց տանը տան ամրոց ամուր պայելու համար պարտավոր են եւ պատրաստ են դուրս գալ փողոց սրա մասին է խոսքը սա անունը անցակետ է բայց ինքը բավականին բարդ դարակներ ունի իր ներսում ես դա եի ասում շատ վտանգավոր է որովհետեւ ես նախահասանքեր ունեմ եւ չեմ բացառում որ ադրբեջանը ինչ որ մի փուլում փորձելու է ինչ որ ցուցակներ այդտեղ տեղադրել եւ իր համար ցանկալի եւ անցանկալի շարժ ապահովել Եվ ռեալները, ռեալների բազա լրացնել, նկատում եմ, թե ասենք X անձնավորությունը փորձանի անցնել այդ անցակետով եւ հանգած դա վերցնի արքելանքի, փորձեն ինչ որ պատասխանատվության մեխանիզմներ գործադրել։ Սադրանք նորից։ Սադրանք իհարկե, ես չեմ բացառում Ադրբեջանից որևէ բան, հետեւաբար մեր խնդիրն է լինելու ընդհանրապես այդ անցակետով անցնելու նպատակահարմարությունը քննարկել, դա ինչ անցակետ է։ Դա ինչի համար է, դա ինչ Անդեմության որոշ ներկայացուցիչներ ընդունում են, որ այդ անցակետը կարող են օգտագործել նաև արցախցիների եւ հոգեբանական վիճակը ընդհանրապես փլուզելու համար եւ նրանց իրենցով անելու։ Իհարկե սա ցավալի է, երբ այս մասին բարձրաձայնում են, բայց դրան զուգահեռ նաև օրինակներ են բերում, որ պատերազմի ժամանակ քիչ եղան նաև դավաճանական դեպքերը։ Բարդ հարց է, բայց մենք պետք է հասկանանք հետևյալը։ Վերջ չէ, տեսեք հդիր հետևյալը, մենք չենք կարող Ադրբեջանի լարել այս տարածաշրջանից, Թուրքիան էլ չեն կարող լարել այս տարածաշրջանից։ Մենք նաև պետք է գտնենք լավ, ի սխա շատ բարդ խնդիր է, բայց մենք պետք է գտնենք այդ պետությունների այդ ժողովրդերի հետ համատեղ ապրելու համակեցության կանոններ, այսինքն կողք կողքի որպես հարևաններ։ Մենք կարող ենք չնորմալացնել չնայած 21-րդ դարում պետք է գնանք ինչքան էլ որ բարդ լինի այդ հարաբերությունների կարգավորման ճանապարհը որպեսզի մենք կարողանանք ապահովել մեր պետականությունը այստեղ բայց չեմ ասում որ պետք է մշտապես պահպանվեն այս ճշտամական հարաբերությունները այո արցախի ադրբեջանի միջև հարաբերությունները նույնպես պետք է կարգավորվեն պետք է իրենք կարողանան ուղղակի բանակցությունների միջոցով հասնել այն աստիճանի, որ նորմալ համակեցության պայմաններ ստեղծվեն։ Իհարկե այսօր Ադրբեջանը դա այլ կերպ են գալու։ Իհարկե մենք պետք է կարողանանք աշխատել, որպեսզի այդ Ադրբեջանի այդ սուր բզերը, այսպես ասած, ջարդենք, անհնար է այլ կերպ լինելու, վաղ թե ուշ այդ հասարակությունները հակամարտության կարգավորումից հետո պետք է համակերպեն այդ տևական խաղաղության բովանդակային կողմի հետ եւ փորձեն կողք կողքի ապրել, սա մասն է խոսքը։ Զանգեր ունենք, փորձենք մեկ զանգի պատասխանել, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունեմ ձեզ, ձեր հյուրին։ Տակարչյան։ Պարոն Նորկյան։ Այսպեսին է, պարոն Նորկյան, ձեր ծրագրերում դուք մտադրություն ունեք միավորվելու ինչ-որ մի ձեզ ժողովրդական բևեռի հետ, չէ՞։ Շնորհակալ ենք զանգի համար։ Շատ լավ հարց եք տալիս։ Մայիսի 13-ին մի շաբաթ օրը տեղի ունենալու մեր համագումարը, եւ ես այո խոսելու եմ միավորման ընդհանրապես համերաշխության մտոլորտի հիման վրա միասնության գաղափարից եւ ոչ միայն Բևեռի մասին է խոսքը գնալու, մեզ անհրաժեշտ է լինելու իրական այլընտրանքի ձևավորումը այս քաղաքական կոնյուկտուրայի պայմաններում, մեզ իրապես անհրաժեշտ է լինելու
ձևավորել գործող քաղաքական էլիտային, ընդ որում եւ իշխանության եւ խորհրդարանական անդիմության իրական այլ ընտրանք, եւ այդ այլ ընտրանքը պետք է ձևավորի Հայաստանի որպես արդյունավետ պետության զարգացման մոդելը, որը առաջիկա տասնամյակներում ուղղնիշ կդառնա մեր երկրի զարգացման համար։ Դրա մեջ նաեւ չենք բացառի սահմանադրության որպես կարևորագույն գործիքի աշխարհակաղական կողմնորոշման, որովհետեւ մեր քաղաքացին շատ կարևոր հարց է բարձրացնում։ Կուսակցությունները դրանք գործիքներ են, իհարկե գաղափարական հենքի վրա, բայց տարբեր անվանումները, դրանք ընդհանրապես գործիքներ են Հայաստանի առջև դրված նպատակները եւ ռազմավարական խնդիրները լուծելու համար։ Մենք ցավոք սրտի կանգնած ենք որպես եւ ժողովուրդ եւ որպես պետություն կանգնած ենք մեր նպատակները ֆիքսելու խնդրի առաջ։ Հայ ժողովրդի, այո, հայ ժողովրդի նպատակը ո՞րն է։ Պատմական այս ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության նպատակը ո՞րն է։ Միացյալ Նահանգներն էլ է նշում, որ սա պատմական ժամանակաշրջան է, բայց դեռ մենք ինքներս չենք առանձնացրել, թե այդ շրջանի ինչով է մեզ համար պատմական։ Մենք այդ առումով մեծ հավակնություններ չունենք կոնկրետ Արդար Հայաստան կուսակցությունը, մենք ընդհանրապես հանդես ենք գալու այդ համախմբելու, այդ միասնության գաղափարաբանության շուրջ բոլոր առողջ քաղաքական ուժերին միավորելու և իրական այլընտրանք ձևավորելու խնդրի առաջ։ Այդ համատեքստում ես ժողովրդավարական Բևեռի կան մարդիկ, որոնց հետ անձնապես ծանոթ եմ, շատ լավ նորմալ հարաբերություններ ենք ունեցել, բայց ես այս վերջերս զգում եմ, որ Բևեռի կոմից մեր նկատմամբ կան առանձին անդամների կոմից կան, այսպես ասած, սոցիալական մեդիայի հարցակումներում, ու ինձ համար հասկանալի չէ այդ հարցակումները։ Այսինքն, գիտեք, ես ցավոք սրտի նոր քաղաքական ուժերի ձևավորման կայացման գործընթացում եւ գործող իշխանությունը եւ նախորդ իշխանությունները եւ նաեւ այդ թվում նաեւ Բևեռի որոշ սեգմենտներ մեր նկատմամբ ունեն, խանդասեմ կամ չգիտեմ, չեն ուզում մենք կայանանք, ուժեղանանք եւ կարողանանք որակապես նոր միջավայր ձևավորել։ Հետեւաբար այս առումով մենք փորձելու ենք նստել երկխոսության բոլորի հետ։ Ես այս վերջի 2-3 ամսների ընթացքում 30-ից ավել տարբեր անհատերի եւ քաղաքական ուժերի հետ եմ հանդիպել, քննարկել, որտեղ ինքս հասկանում եմ, որ առանց միավորման, առանց միասնության, ես այս վերջերս էլ ասեմ ձեզ, տարածվում 2 ամսվա ընթացքում ես այդպեսի մի գաղափար եմ դրել շրջանառության մեջ, որ հայ մեզ Կարեն Դևերչյանի և Վազգեն Սարգսյանի կողմից ձևավորված միասնություն դաշինքին նման այդպիսի դաշինք է պետք ձևավորել, որը առաջին հերթին հույս կներշնչի, նոր պոզիտիվ ակնկալիք ձևավորի մեր հասարակության մոտ, որ այս ծայրահեղ կրիտիկական իրավիճակից դուրս գանք։ Այո, մենք գնալու ենք այդ ճանապարհով, այո, առաջիկայում Երևանի ավականու ընտրություններն են լինելու, այո, նաև մենք մեր ինչ-որ ձևաչափով մասնակցության առումով փորձելու ենք խթանել այդ միասնության համախմբմանը։ Երևանի ընտրություններից հետո բան չի մնում, նոր խորհրդարանական ընտրություններ, 2 տարին արդեն անցել է քաղաքական կյանքը, այնքան եռուն է, առավելևս այս ժամանակահատվածում, որ մենք ուղղակի ժամանակ չունենք, մենք պետք է կարողանանք ճիշտ կողմնորոշվել, ճիշտ մոդելավորել մեր քաղաքական կյանքը եւ ճիշտ ուղերձնել տալ մեր հասարակությանը։ Ես անձամբ փորձելու եմ դա անել, կհաջողվի շատ լավ, չի հաջողվի, ուրեմն մենք շարունակենք ապրել այնպես, ինչպես ապրում ենք։ Մեկ զանգել ունենք, փորձենք ընդունել։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք։ Hello. Լսում ենք ձեզ։ Yeah, Տիկի Մարիզ, ողջում եմ ձերաղորդում եմ, ողջում եմ պարոն Ուրիկյանին։ Ես երկուատ փոքր հարց ունեմ, պարոն Ուրիկյան, ես Լավրովը գնացել է Հնդկաստան, որ զիզեք չտան։ Ես էսի չեմ հասկանում, ես Հուսաստանը ինչի անգեմ մեր հետևից, որ մենք ոչ մի բանի տեր չլնենք։ Ես գալիս եմ մեն եզրակացեմ, որ Ռուսները վաճառել են մեզի, փող են առել, որ մեզի վաճառեն թուրքերին և Ադրբեջանին։ Ես հենց եմ գտնում, թե իրա ինչ գործնա, որ գնացել է Հնդկաստան։ Լավ, ձեր հաջորդ հարցը, խնդրում եմ, ձեր հաջորդ հարցը։ Պարսկաստանն էլ է գնացել, որ Պարսկաստանն էլ է կոչանում, որ Պարսկաստանն էլ մեզի զենք չտա։ Լավ, շնորհակալ ենք զանգի համար։ Պարոն Նորիկյան, մեր հեռախոսա զանգին հարցին կպատասխանենք Արշատև գովազդային դաթարից, հետո հարգելի հայրենակիցներ, հիմա դուրս գանք փոքրիկ գովազդային դաթարի, որից հետո կվերադառնանք տաղավար և անպայման կպատասխանենք ձեր հարցերին։
եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sark-ը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը եւ սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում եւ դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը։ Կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clears, մաքրման շտապ օգնություն։ Համարա պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Հարգելի հայրենակիցներ, նոյան տապանը կրկին եթերում է եւ պարոն Նորիկյան փորձենք պատասխանել մեր հեռուստադիտողի հարցին։ Լավրովը գնացել է Հնդկաստան եւ տպավորությունը այնպիսին է, որ որտեղով նրանք քայլում են, փորձում են մեր հարաբերությունները այդ երկրի հետ ինչ որտեղ վատթարացնել եւ ինչու է Ռուսաստանը գաց հենց մեր ետևից, ինչպես հարցրեց մեր հեռուստադիտողը։ Ռուսաստանը մեր հետևից ընկած չի, Ռուսաստանը շատ հարաբերական եմ ասում, եթե տրամաբանությանը Ռուսաստանը ընկած այն բոլոր երկրների հետևից, որտեղ չի ուզում գործնի ազդեցությունը։ Բնականաբար Ռուսաստանի աշխարհակահական հետաքրքրությունները մեր ռեգիոնում հենց այդ համատեքստում են, խանդով է տեսնում, որ Հայաստանը առանձին դիվերսիֆիկացված քաղաքականություն է իրականացնում, այո, իրենք չեն ուզում, որ Հայաստանը այլ երկրների հետ ունենա ռազմատեխնիկական համագործակցություն, այլ երկրներից ստանան ռազմական օժանդակություն, աջակցություն, այս ամեն ինչը բոլորը հասկանալի է։ Մենք պետք է բռնումով մոտիկանանք այդ ամեն ինչին, որովհետև մենք այդ հնարավորությունը չունենք Ռուսաստանի հետ ուղղակի դիմակայության մեջ մտնել, մենք պետք է կարողանանք հանգիստ գլուխներս կախ մեր գործը անենք, իսկ մեր գործը այսօր զինվելն է։ Մեր գործը այսօր տարբեր միջոցներ գործադրելն է, մեր խաթարված պաշտպանական համակարգը վերականգնելն է։ Այո, ռուսները կարող են խանդի տեսարաններ սարքել, մեր դեմ գործողություններ իրականացնել, Ադրբեջանի հետ հարաբերություններին ոչ թե հանդես գան միջտորթի դերում, այլ կողմ որպես հանդես գանի վնաս մեզ, այս ամեն ինչը տեսանելի է, բայց մենք պետք է կարողանանք այս ամեն ինչին սառը, հավասարակշռված, զուսպ վարկագից դրսևորենք, մեզ պետք չի հակադրության մեջ մտել Ռուսաստանի հետ։ Այո, մենք մեր արժանապատիվ քայլերը պետք է դնենք իրենց առաջ այդ բարդակույտ խնդիրները, բայց Հայաստանը զենքի կարիք ունի, բայց ինչ է կարծում, չգնա Հնդկաստան, եթե դուք չեք տալիս, չեք մատակարարում, ավելին Հայաստանը չունի իր պաշտպանությունը ապահովելու համար այլ երկրներից զենք գնելու իրավունք, ես չեմ հասկանում, բոլորից ու պետք է մենք գտնենք Հնդկաստանից էլ, Պարսկաստանից էլ, ընդհանրապես Պարսկաստանի հանգամանքը վերջին ժամանակահատվածում շատ ավելի է կարևորվում, ես ձեզ ասեմ, Ադրբեջանի հետ ունեցած հարաբերությունները, դուք ձեր դիրքորոշում ունեք Պարսկաստանի, ինչ առումով, Պարսկաստանի վերաբերյալ դուք ձեր դիրքորոշում ունեք, այո, Պարսկաստանի հետ պետք է խորաստել, պահպանել, բայց մենք շատ լավ հասկանում ենք Իրանի ընկալումը միջազգային հանրության մոտ, մեր Ամերիկայի հետ ունեցած նրանց հարաբերությունները, այո, Իրանը մեր հարևանն է, մեր բարեկամն է, մենք պետք է կարողանանք խորաստել այդ հարաբերությունները, բայց կրկնում եմ, մենք
Diversificați-vă cauțiun pentru că vareng vor pisi mekis cahvas chilinec. Aiu mekis cahvas linelu pachamnec. Micevima. Aiu Rusastanit cahvatuțiune. Mie aina Rusastanit cahvatuțiune. Pedet aiz corțanarar iravicaki. Hima merg cahcan daștun can. Vorș cahcan segmente. Vor cu ughaki meca în țară cauțiun mecen. Astfel, Rusastani cahvatuțiune dur zgang când gnec. America e cahvatuțiun meci. Francia e ca afacțian, dar lăsa ghehpar, voreve mechis ca afacțian, meș pe cin, gnel, da corța narare, mia comani comorușme, da charike, da merpetuțian vercine, meng pet că carohan, bolori het, arjana pativ, hava să le cășervați, zus ca canuțion vare, land vorum, ghitaxelov handa, vor merge arată și geanul de reves, rusa asta ne așa ca can azi de țiune papan vume, de reves era moderatorul țiune papan vume, meng pet că rusa asta ne ceapis dur zguș, hava să le cășervați ca canuțion pet că vareng, nu e turca can azi de țiune mețan țel mera regionul. Mi ușardan te gătrește, Հիմա որ ես նայում եմ այս իրավիճակում, այսպիսի քայլերի, այսպիսի ծրագրերի իրագործումը, հարգանքս հանդերձ ընդհանրապես մեր պատմությանը և մեր պատմության առանձին դրվագները հավերժացած առանձին անձանց հիշատակի առաջ, բայց այս գործընթացը ինձ բերեց մեկ այլ համոզման, մեկ անգամ ևս և համոզվեցի, որ մենք ազգային անվտանգության կոնցեպտ չունենք. Մենք ազգային անվտանգության ռազմավարություն չունենք։ Այդ քայլը իրագործելուց առաջ, որևէ մեկը չի հաշվարկել հավանական մարտահրավերները։ Այսինքն, սա խոսում է մի բանի մասին, Փաշինյանը պարլամենտում ասաց, ինչ ասես, խոստովանեց, ասես, որպեսի մեզ չասեք, դավաճան, մենք թույլ տվեցինք այդ արձանը կանգնեցնել։ Բայց այնքան բաներ կանելու համար, որ նրանց չասեն դավաճան, հենց ինչու է հուշարձանի բացումը, ընդ որում բանակցություններից առաջ, Թուրքիա մեկնելուց առաջ։ Չգիտեմ, մենք պետք է, մենք ժողովուրդ իսկապես եմ ուզում, մենք ուզում ենք պետություն ունենանք, մենք ուզում ենք պետական մտածողություն ունենանք, մենք հիմա երկու խնդրով պետք է զբաղվենք, պետականաշինություն ու հայրենաշինություն։ Երբ որ կամրանանք, երբ որ մեր ռեսուրսները կբավականացնեն մեր ազգային իդեալների ճանապարհով գնալու համար, մենք այդ ժամանակ խոսենք, ես ես անցած տարի մի հրապարակում արեցի, ես խոսել եմ մեծ Հայաստանի և փոքր Հայաստանի մասին, ես դառնորեն արձանագրել եմ, որ մեծ Հայաստանի կոնցեպտը նախորդ 100 տարվա ընթացքում պարտություն է կրել, հայ ժողովուրդը չկարողացավ իրագործել մեծ Հայաստան ձևավորելու իր առջև դրված խնդիրը, Սևրի պայմանագրը պատկերա, որ ասած ես մեծ Հայաստանը գաղափար եմ ասել, եկեք ընդունենք, չի հաջողվել մեզ, լավ, վաճի, սխալ, մենք ենք եղել մեղավոր, մենք չենք եղել մեղավոր, մեզ թույլ չեն տվել, դա բոլորովին ուրիշ հարց է, հիմա ունենք փոքր Հայաստան, եկեք այս փոքր Հայաստանի մոդելով զարգանանք, կարողանանք այս փոքր Հայաստանը պահենք, երբ որ կուժեղանանք, երբ որ կամրանանք, երբ որ կամրապնդվենք, այդ ժամանակ խոսենք մեծ Հայաստանի գաղափարի մասին, դրա իրագործման մասին։ Պարոն Օրիկյան, միջև մեծ Հայաստանի մասին խոսելը, մեր փոքր Հայաստանում արդեն մեկ խնդիրներ ունենք, տեսեք, դուք դիվանագիտական հարաբերություններում զսպվածության կոչ եք անում, որ պետք է ամեն դեպքում զուսպ լինենք հայտարարություններ անելու դեպքում, երեք կառավարության շենքի դիմաց ակցիա եղավ զովասների ծնողների, հասարակական գործիչների մասնակցությամբ, ինչ կասեք այդ պատկերի հանդեպ ատելություն, հայտարարություններ, պետք է վերականգնել մահապատիժը և նրանց գլուխները պետք է կտրել ովքեր, մի խոսքով այս հնչեղ հայտարարություններ, արդյոք այս ամենը մենք կարող են գնալ դեպի զսպվածության և համախմբման, սրանք, այս նրանք կոշտ գործողություններ են և ոչ մեկ չի կարող ասել, թե նրանց տեղում լինելու դեպքում այդ գործողությունները կարվեր, թե չէր արվեր, բայց այն ուժերը, որոնք կազմակերպում են, որոնք ուղղորդում են, ինչ պետք է անել այս ուղությամբ։ Եվ ինչպես երեկ դիցե չեմ սխալվում, Զարուհի Փոստանջյանը հայտարարում էր, եթե այս իշխանության, այս կառավարության շենքից մենք հանենք, արդեն կարող ենք գնալ դեպի խաղաղության և ընդհանրապես այսպես պետք է լինի։
Եվ քանի որ որպես արդեն փաստաբան եմ ուզում այդ հարցը ձեզ ուղղել, գիտեք, որ Արտա Գալստյանը հիմա անազատության մեջ է, և երբ մեր հերոստատիտողներից մեկը նրան կոչ արեց, որ պետք է գնալ ուժի միջոցով իշխանությանը իշխանապողություն կատարել, պարոն Գալստյան հայտարարեց, որ մենք այդ ձևով չենք գնալ իշխանապողության, պետք է ամեն ինչ լինի օրենքի սահմաններում։ Հիմա ինչպես է ստացվում, օրենքի սահմաններում իշխանապողության գնացող մարդ այս անազատության մեջ է, խոշտանգումների փաստեր կա, որի մասը խոսում են նրա փաստաբանները, կառավարության շենքի դիմաց նմանատիպ ակցիաներ են իրականացվում, դիվանագիտական դաշտում բուռն է, պայթունավտանգ ամեն պահ։ Ինչ պետք է անել այս բոլորը կարողանալ մի փոքր հանդարտեցնել և սթափ դատել։ Շատ կարևոր հարցեր եք բարձրացրել։ Ընդարձակ է, բայց ամեն իրողությունն է։ Մի քանի սեգմենտից էր բաղկացած ձեր հարցը, պատասխանեմ, համաձայն եմ, Հայաստանի Հանրապետությունում պետք է արմատավորվի օրինական ընտրությունների միջոցով իշխանապողության խնդիրը։ Հետևաբար բռնության միջոցով որևէ իշխանապողության գործընթաց ավելի է վատարաստելու Հայաստանի կյանքը։ Որքան մենք շուտ գիտակցենք այս ամենը, որքան շուտ մենք մեր ժողովրդի գիտակցության մեջ արմատավորենք այն հանգամանքը, որ անհրաժեշտ է ստեղծել նախադեպ, որ գործող իշխանությունը օրինական ընտրությունների միջոցով կպարտվի և առանց դիմադրության, առանց բռնության կհեռանա, այնքան շուտ մենք ավելի ժողովրդավարական, ավելի զարգացած, ավելի քաղաքակիր պետություն և հասարակություն կդառնանք։ Հետևաբար բռնությունը ինձ համար որպես գործիք քաղաքական իշխանության գալու համար անընդունելի է։ Անկախ նրանից ով է, անկախ նրանից ով է, այո, մենք տեսել ենք բռնության միջոցով իշխանության գալու և իշխանությունը զավթելու, իշխանությունը հավերժացնելու փորձերը։ Մարտի 1-ին ենք տեսել, որ մարդկանց վրա կրակում էին, 5000 դրամով 100 000-ը որ մարդկանց առնելու պրոցես ենք տեսել։ Տեսել ենք, որ ինչպես էր Սերժ Սարգսյանը հայտարարում, ուզենամ 100 խփեմ, ուզենամ 70 խփեմ, ժողովուրդ ջան, պետք է անցյալով չապրել, պետք է շարժվել առաջ, այդ գաղափարները, այդ մտայնությամբ ապրելը բերես հասցրես, մեզ էս կռախես աղետի առջև։ Բռնությունը չի կարող դառնալ գործիք իշխանության գալու համար, մոռացեք, եթե դուք խոսում եք բռնությամբ իշխանության գալու, ես հավաստիացնում եմ, այսօրվա իշխանություններն էլ կարան մտածեն բռնությամբ իշխանությունը պահելու մասին։ Հետևաբար բռնությունը որպես միջոց օգտագործել իշխանության գալու կամ այդ իշխանությունը պահելու համար, դա չարիք է։ Կամ բռնությունը օգտագործել այն մարդկանց դեմ, ովքեր խոսում են կամ քննադատում են։ Դե հիմա այդ հարցին կպատասխանեմ, այդ հարցին։ Երկրորդը Արտա Գալստյանի մասին։ Ցանկացած անց, ով քրեական հետապնդման է ենթարկվում, եթե նա խոշտանգվում է, դա պետության պարտությունն է, դա պետությունը ավարտվում է այնտեղ, որտեղ հանրային քրեական հետապնդման ենթարկվող անձի նկատմամբ տեղի ունենում խոշտանգում, այսինքն պետությունը իր մարմիններով չի կարողանում լուծել իր առջև դրված խնդիրը, օբյեկտիվ քննության ապահովում է, որ տեսնեն այս մարդուն առաջը դրված մեղադրանքը հիմնավոր է թե անիմն է, որպեսի կարողանա, որպեսի պայմաններում նրա նկատմամբ խոշտանգում է իրականացվում։ Սա անընդունելի է, սա դատապարտելի է, Արտա Գալստյանը չէ, ես եմ, ով ուզում է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, չի կարելի խոշտանգել, դա անթույլատրելի է, դա պետության պարտությունն է, ով ուզում է լինի։ Ես հետևում եմ Մամուլի Մակարդակով այդ գործի ընթացքին, ես մի բան կարող եմ ասել հետևյալը, Հայաստանի Հանրապետությունում որևէ անմեղ մարդ չի կարող ենթարկել քրեական հետապնդման և բոլոր հանցավորները պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Հիմա պետք է այս գործում ապահովել օբյեկտիվ քննություն։ Եթե այդ մեղադրանքները անհիմն են, պետք է մարդը հնարավորինս շուտ անհապաղ ազատ արձակվի և ապօրինի քրեական հետապնդումը դադարեցվի։ Իսկ եթե այդ քննության արդյունքներով կհիմնավորվի, որ այս կամ այն անձը, այդ թվում նաև Արտա Գալստյանը, ով ուզում է լինի Նորայ Նորիկյանը, ով ուզում է լինի մեղավորը կամ իրեն մեղսագրվող քրեական օրենքով արգելված արարքը հիմնավոր է, պետք է ենթարկվի պատասխանատվության։ Արդար Հայաստան կուսակցության հենց այդ գաղափարաբանության հիմքում է դրված այդ արդարության գաղափարը, այդ իրավական պետության փիլիսոփայությունը։ Ինձ համար որևէ նշանակություն չունի, ով ուզում է լինի անուն ազգանուն է, բայց կռիվ է այս իշխանության հետ ի՞նչ ա եղել, ասենք որ 5 տարվա մեջ ոչ մի հանցագործի չպատժեցիք, հիմա էլ եմ ասում, բայց ոչ մի անմեղ մարդը չպետք է ենթարկվի պատասխանատվության։ Սա ինձ համար սկզբունքային է, սա անկյունաքարային է, ոչ մի անմեղ մարդ չպետք է ենթարկվի պատասխանատվության և ոչ մի հանցավոր մարդ չպետք է պալստա ուրեմն պատասխանատվությունից։ Իսկ ինչ վերաբերում է բովանդակությունը, ինչպես իսկ ինչ վերաբերում է ծնողների հետ կապված, ես ես վերջերս կառավարության հենց շենքի առաջ մի առիթով այդպիսի հայտարարություն արեցի, որ
vorte căruis țănovi het, pe tuțiune și hanuțiune, hoselul mi banuni. Pe că țân ca cioc ne rugăți un hânt, țănoviți, vor ci caruațe la povel, ne la vortu chiancă. Când vorbim de chema șopfum, e cam așa. Ai, șopfum, e mai mult. E vorba de plastic, bazmativ, țănoviți, e mai mult. Așa, pe să vezi ce pe tuțiune și hanuțiune, mi banuni hoselul et mart canțet. Țân ca cioc ne rugăți un hânt. Uverci. Ինչ վերաբերում է ծնողների վարքագիծը, մապաճի վերականգնումը, ես հասկանում եմ իրենց այդ էմոցիոնալ ֆոնը, իհարկե հասկանում եմ, ես որևէ մեկին չեմ ցանկանա իրենց դրության մեջ, այո, ոչ մեկ չգիտի նրանց տեղում լինելու դեպքում ինչ կարող է անել, որտեղ պետությանը մեզ բոլորիս տվել են ամենաթանկը իրենց զավակներին, բայց մի բան պետք է մենք մի բան պետք է կարողանանք սովորել նաև ուրիշներից, ես ինչու հիշեցի չգիտեմ այս դեպքը, բայց հռոմի պապը ներեց իր վրա կրակած թուրքին, մենք պետք է կարողանանք լայնախոհ վարքագիծ դրսևորել, մենք պետք է կարողանանք ներել դա աստվածա քրիստոնեական ամենամեծագույն արժեքներից մեկն է, խորհուրդներից մեկն է, որ մեր ժողովրդին հասու է այդ գաղափարը, մենք ավելի շատ ներում ենք, քան պատժում ենք, չնայած այս վերջի տարիներին իմոտ ձևավորվել է այդ գաղափարը, որ քանի չպաժենք, չենք էլ ներելու, կամ մենք նաև եթե ներում ենք, ուրեմն նաև պետք է անհրաժեշտ պահին արժանին նաև պատժել կարողանանք. Ես դեմ եմ մահապաճի վերականգնմանը, պարզ ասեմ, սա նաև իմ մասնագիտական հարթության տիրույթում է, երբեք առավել ծանր պատիժները չեն մեղմել կամ չեն քչացրել հանցագործությունները, եթե այդպես լիներ, հիմա աշխարհում որևէ հանցագործություն այլևս տեղի չեր ունենա, այդ հանցագործություններ չեն կատարվի, հետևաբար մահապաճի վերականգնումը չի սփոփելու մեր վերքերը, մեր ցավը, մենք պետք է կարողանանք առաջ շարժվել, որպեսզի մեր զավակները չզովեն պատերազմ, մեզ անհրաժեշտ է խաղաղություն, որպեսզի մեզ խաղաղություն լինի մեր տարածաշրջանում, մեզ անհրաժեշտ է ուժեղ պետություն, ուժեղ տնտեսություն, ուժեղ բանակ, այսինքն սա մի տարբեր շղթաներից կազմված համակարգ է, և մենք պետք է կարողանանք ճիշտ կրել, ճիշտ այդ հարցի պատասխանը ստանալ, ամենակարևոր հարցը, տիկին Մարի, մենք ուզում ենք պետություն ունենալ, թե չէ, հայրենիք ունենք, կորսված հայրենիք էլ ունենք, իրական հայրենիք, մենք պետություն ուզում ենք ունենալ, թե ոչ, ինչպես դուք եք ասում, մեծ ու փոքր Հայաստան էլ ունենք, այո, մեծ ու փոքր Հայաստան էլ ունենք, բայց մեզ պետություն է պետ, մեկ-մեկ գիտեք ինչ եմ, քանի որ ձեր հետ եմ խոսում, ասեմ, մեկ-մեկ մտածում եմ մի 5 տարի Հայաստանից արգելվի մարդկանց դուրս գալը, այս փյուրքը, մեր սփյուրքը, ես խոնարհում ես բոլորի առաջ, բայց երբեմն ներգաղ լինի, բայց ապագա չլինի, այո, ներգաղ լինի, բայց մարդ, մեր Հայաստանում ապրող մարդը, որ փոխանակ աշխատի, ստեղծի Հայաստանում, ես ձեզ հավաստիացնում եմ, ինքը Հայաստանից դուրս գալու միջոցները որոնում, որ ավելի հեշտ դարձնի կյանքը, մի 5 տարի չթողեմ ոչ մեկ դուրս գա, սա իհարկե կես լուրջ, կես կատակ եմ ասում, մենք մեր երկիրն այն աստիճան կզարգացնենք, այսինքն, բայց եթե գանք ավելի լուրջ ռացիոնալ հարթություն, մենք ամբողջ հայ ժողովրդի ներուժը պետք է կենտրոնացնենք Հայաստանի Հանրապետությունում, իսկ Աստծո որտեղ ուզում եք ապրեք, բայց մեր համար, մեր սնվելու, մեր ապրելու, մեր գոյատևելու, մեր հայ մնալու թիվ մեկ երակը, դա աորտան, դա Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ Արցախը, որը չպետք է հայաթափվի։ Այո, միանշանակ, մենք խոսեցինք այս թեմայով, Արցախի խնդիրը լրիվ ուրիշ ասպեկտ է այս համատեքստում, Արցախի համար թիվ մեկ խնդիրը այսօր Արցախը հայկական պահելն է։ Պարոն Նորիկյան, եթե զանգ լինի, ես կփորձեմ նորից վերցնել զանգը։ Տեսեք, մենք խոսեցինք նաև ներքաղաքական կյանքում, ինչ կտա այս ստորագրահավաքը, որ հիմա կազմակերպել է ընդդիմությունը, մենք զանգ ունենք, փորձենք մեր հեռուստատիտողի հետ շփվել, որից հետո ես չանայ։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ես հարցն եմ, պարոն Նորիկյանը, ես 3 տարի նրան տապարան լսում եմ, ոչ մեկը պարոն Նորիկյանի նման չի խոսացել, ով էր որ գալիս է, թուրքը, թուրքացածը, Նիկոլը ծախեց, ավելի ճիշտ է նստեն ես մարդի նման, պարոն Նորիկյանի նման, ճիշտ լուսում կտնեն, դա է իմ արձը։
Եղավ, շնորհակալ ենք զանգելու։ Շնորհակալություն։ Այսինքն պարոն Նորեկյան, խոսքից պետք է անցնել գործի, իսկ այս հարթակը մենք տրամադրում ենք հնարավորինս խոսում ենք, ասում ենք, որպեսզի գտնենք այն առողջ ուժերը, ովքեր կկարողանան մեզ այս վիճակից։ Մենք զանգել ունենք, մի զանգել Հայաստանյան զանգե, փորձենք ընդունել, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Այո, լսում ենք ձեզ։ Գիտական Հայաստանի դեր հանդիպումներից մեկում։ Լավ, լսում ենք։ Լսում ենք։ Հյուրեսը պարոն կենտրոնի ներկայացուցիչը Տովիներ Համբարտումյանը, ես լինելով գյուտարար եւ այդ իրանց ասած նշած բաներում Լավ, ես ստիպված եմ անջատել մեր հաղորդման հետ ընդհանրապես կապ չունի։ Պարոն Նորկյան, ինչ անենք, որ քիչ խոսենք եւ շատ գործենք։ Աշխատել, աշխատել եւ աշխատել։ Գիտեք, Նապոլեոն Բոնապարտի խոսքեն են, եթե չեմ սխալվում, ասում էր խոսելը պետք է ավելի դժվար լինի, քան աշխատելը, գործանելը, եւ իսկապես խոսքի արժեքն է մեր հասարակության ներսում արժե զրկվել։ Իհարկե մեկ-մեկ ես էլ եմ ստանում այդ հանդիմանությունները, թե մենակ խոսում եք քաղաքական կուսակցության, քաղաքական գործի խնդիր, հենց խոսելը պետք է լինի, այո, գաղափարների գեներացիան, այո, սա նաև յուրովի աշխատանք է, բայց ես համաձայն եմ, որ մենք պետք է մեր խոսքը վերածենք գործի աշխատանքի, որովհետև գիտեք ինչ, Տիկին Մարի, ուզում եմ մի բան ասել, մեր պետությունը ուժեղացնելու միակ ճանապարհը աշխատանքն է, իսկ Հայաստանը ունի աշխատելու հնարավորություն, աշխատելու ռեսուրս, առանց արդյունաբերության մենք ուժեղ երկիր չենք ստեղծելու, ես ձեզ հավաստիացնում եմ, ինչքան էլ փորձեն սպառողական կամ ծառողական ծառայությունների մատուցման ոլորտում ինչ-որ աշխատանքներ տանել, քանի Հայաստանը արդյունաբերական երկիր չի դարձել, քանի Հայաստանը գյուղատնտեսական երկիր չի դարձել, ես գյուղում եմ մեծացել, ես գիտեմ գյուղացու խնդիրը, հիմա գանանացան աշխատանքներն են սկսվել, ես ասում եմ ձեզ, գյուղացին մնացել է մենակ միշտ այս 30 տարի, վերջի 5 տարիների ընթացքում ոչ մի կոնցեպտուալ բան չի փոխվել գյուղի կյանք, լսեք, ասֆալտ փռելը դա նորմալ է, բայց մի դարձեք դա ամենակարևոր խնդիրը մեր երկրում, այո, այո, այդ ասֆալտի վրայով մարդը պետ որ գնա, երբ որ մարդը չնի, գրոշի արժեք չունի այդ ասֆալտը, հետեւաբար մեզ ոչ թե ասֆալտն է պետք, այդ ասֆալտի վրայով քայլող մարդն է պետք, եւ նրա անվտանգությունը, այո, անվտանգությունը պետ, հետեւաբար մենք պետք է ֆիքսենք, Տիկին Մարի, ամենագլոբալ բանը ասում, մենք մինչ հիմա չենք ֆիքսել, թե Հայաստանը ստրատեգիական առումով ինչ երկիր է, տեխնոլոգիական երկիր է, ագրարային երկիր է, արդյունաբերական երկիր է, մշակութային երկիր է, զբոսաշրջային երկիր է, թե դրանց համաբույն ամբողջ համակարգն է ամբողջական, մենք մի առաջնահերթություն չենք ֆիքսել, որ կարողանանք առաջ գնալ, վերջերս Փաշինյանը կառավարության ազգային ժողովում հպարտանում էր, որ 55,000 բնակարան է կառուցվում, եղբայր, ում համար է կառուցում, ում համար է կառուցում այդ բնակարան, դուք մի հատ նայել եք մեր վարկային պորտֆելները, հա, եւ ով է կարողանում ձեր բերել, բամերեն դատարկ բնակարանային ֆոնդը ինչ է, բայց հին բնակարանային ֆոնդի վերականգնման գործընթացը որտեղ է հասել, որը բնակիչները հիմա փորձում են վարձով ուղարկել կանաչապնյակով, այո, այո, մենք էս առաջկայում կունենանք հնարավորություն Երևանի ավական ընտրությունների համատեքստում խոսել այդ խնդիրների մասին, բայց նորից եմ կրկնում, մենք պետք է շեշտադրենք այդ առաջնահերթությունը, Հայաստանը 2050 թվականին, 60 թվականին, 20-30 տարի հետո ինչ երկիր ենք ունենալու, մենք ինչ անձնագիր ենք ունենալու, ինչ դեմք ենք ունենալու, սա է խնդիրը։ Պարոն Նորեկյան, եթե ամփոփենք փաստորեն արտերկրից բոլոր մեր պատկան մարմինները վերադառնալու են, ինչ ենք ակնկալելու։ Հայաստանի արչեր ծառացած թիմի խնդիրը անվտանգության խնդիրն է, որը շատ լավ հասկանում են, քանի դեռ չեն լուծել տևական խաղաղության հարցը, Հայաստանի ֆունդամենտալ զարգացման մասին պետք է մոռանալ, որովհետև մենք չենք կարող հանգիստ ապրել եւ զբաղվենք տնտեսության զարգացման, երբ մեր հարևանը կրակում եւ սպանում է մեր երեխաներին, մեզ հետ իրականացնում է արնակամ անելու քաղաքականություն, մեր թիմի մեկ խնդիրը Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումն է, սա պետքա բոլորի համար նշաձող լինի, եւ այս իշխանությունը պարտավոր է, եթե դու գնացել եք այս զողողություններին, եթե դու գնացել եք այսքան պարտությունների եւ այսքան նվաստացումների հաշվին գնացել եք այսքան զիջումների, դուք պարտավոր եք այս ցիկլը փակել, դուք պարտավոր եք ձեր խոստացածը ապահովել, Հայաստանին բերել խաղաղություն,
Խաղաղության դարաշրջանը այս իշխանության լոզունգն է եղել, չի՞, ասում են, չէ՞, կա ապագա, ապագա կա։ Հիմա ձեր ապագան, պատկերացած ապագան դուք պետք է բերեք ձեր տրված մանդատի շրջանակներում։ Իսկ ձեզ տրված է մինչև 26 թվականը, ճիշտ է մանդատ 2021 թվականին։ Առաջիկա ժամանակահատվածը դուք պարտավոր եք Հայաստանին բերել ապահովել խաղաղություն։ Հակառակ պարագայում դուք պետք է ընդունեք, որ ձեր նախընտրական ծրագիրը տապալվել է, դուք չեք հասել, դուք չեք կատարել ձեր ժողովրդին տրված խոստումը, ու պետք է հեռանաք, սրա մասին է խոսքը։ Եվ մի ամենակարևոր բանը, տիկին Մարի, ես չեմ ասում, հակիր, չեմ ասում որպես արդար Հայաստան կուսակցության նախագահ, այլ ասում եմ մարդ, Հայաստանի քաղաքացի, քանի դեռ Հայաստանում հաղթահարված չէ արդարության ճգնաժամը, մենք որևէ ֆունդամենտալ խնդիր չենք լուծելու, պետք է ստեղծենք արդար հասարակություն և արդար Հայաստան, ոչ թե կուսակցական առումով, մեզ արդար Հայաստանն է պետք, բարի բուն իմաստով, բովանդակային իմաստով։ Շնորհակալություն եմ հայտնում, ասեմ, որ շատ զանգեր ունեք, պարոն Օրիկյան, այսօր չկարողացանք պատասխանել, գուցե հաջորդ հաղորդումը հենց մենք հեռուստադիտողին հնարավորություն կտանք սկզբից զանգահարելու և հարցադրումներ անելու։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։